Վերջին իրադարձություններին անդրադառնալով կցանկանամ խոսել խաղաղության տեսլականի մասին, որովհետև իշխանությունները պարբերաբար պնդում են, որ խաղաղությունը արդեն Հայաստանում է եւ նույնիսկ վստահեցրին երեկ, երբ ռուսականցորեն Ադրբեջանի տարածքով մտավ Հայաստան, որ դրա դրսևորումներից մեկը նաև հենց այս դրվագն է։ Դուք առնչվել եք ադրբեջանական բարեհաճության այսպես կոչված Արցախի հանրապետությունում եւ տեսել ենք, թե դրանից հետո ինչ է եղել։ Հավատում եք այս անգամ կստացվի խաղաղություն։ Ես ակամայից անընդհատ վերադառնում եմ ընդամենը 2-3 տարի առաջ տեղի ունեցող իրադարձություններին, երբ մեզ նույն կերպ ինչ որ իբրև թե քաղաքական գործիչների խմբակ համոզում էին, որ պիտի տնտեսական ինտեգրում տեղի ունենա Ադրբեջանի հետ եւ բոլոր խնդիրները կլուծվեն, խաղաղությունը կկայանա։ Եվ գիտեք, երբ էլի ես հետ գնում դեպի պատմություն, հասկանում ես ինչպես Արցախը հայտնվեց Ադրբեջանի ճիրաններում, էլի սկզբանե որոշումներ տնտեսական ինտեգրման Ադրբեջանի խորհրդային տարիներին ոչ ոք որպես տարածքային ամբողջականություն չի ներառել, հա, Արցախը Ադրբեջանի կազմում։ Զուտ տնտեսական ինտեգրման մասին է եղել խոսքը, ինչից միշտ Արցախը խուսափել է արդեն 88-ի շարժումից հետո բնականաբար, եւ եթե մենք վերադառնանք 2023 թվականի սեպտեմբեր ամիսը, երբ Արցախում մարդիկ իրականում սովալուկ էին ու ծանր վիճակ էր եւ կար եւ պիտի լիներ նաեւ քաղաքական որոշում թույլ տալ ակնայով բեռները մտնեին Արցախ թե ոչ, ես ձեզ ասեմ, ես էլ մեկն էի այն падգամավորներից, որը վախեցավ ընդդիմանալ եւ ես չհայտնեցի կոնկրետ կարծիք այդ առումով, հիմնվելով են հանգամանքի վրա, որ ժողովուրդը սոված է եւ միգուցե ժողովուրդը ինքը համաձայնվի։ Եվ դուք շատ լավ հիշում եք ժողովուրդը ինչ արեց։ Ժողովուրդը ինքը անձամբ իր որոշմամբ փակեց ճանապարհը եւ որևէ կերպ չընդունեց Ադրբեջանի տարածքով Արցախ մուտք գործող ցորենը, որովհետեւ ժողովուրդը ոչ թե հպարտ էր ու ուզում էր սովից մեռնել, բայց չվերցնել այդ ցորենը, ոչ շատ լավ հասկանում էր, որ այդ պարագայում ընդհանրապես Արցախի թեման փակվելու է, որովհետեւ գոյություն չունի տնտեսական ինտեգրում։ Դա իրականում հենց ինտեգրումն է, դա հենց համակեցությունն է, դա միասին ապրելն է, իսկ մենք մեզնից լավով գիտի, որ ադրբեջանցու հետ անհնար է խաղաղություն կերտել մի հարկի տակ, այդպիսի բան չի լինում, ադրբեջանցին գիշերը քնելիս մտածում է ինչպես մորթի քո զավակին, որտեվ դա իրենց պետության քարոզչությունն է եւ հատկապես այս նիկոլական խաղաղության, հա, դարաշրջանում, Չակերտներում իհարկե այդ բոլորը, մենք շատ լավ տեսնում ենք զուգահեռ Ադրբեջանում ինչ քարոզչություն է գնում եւ առնվազն 50 տարի է պետք, եթե այլևս չգնա քարոզչություն, որովհետեւ ներկայիս սերունդը այս քարոզչության հետևանքներով չուզենա մորթել հային։ Եվ գիտեք ինչ, ինձ մոտ ամեն դեպքում անընդհատ հարց է առաջանում, լավ, որոշ ժամանակ անց առաջ Հայաստանի վարչապետը հայտարարում էր, որ Արցախը բեռ էր, Արցախը իրենց կոկորտին էր մնացել, Արցախը շղթա էր փաթաթված իրենց կոկորտին, եւ եթե Արցախը չլինի, ապա կկերտենք խաղաղություն։ Հասավ չէ իր ուզածին, հանձնեց Արցախը, արցախցիներին ցրեց աշխարհով մեկ, հասցրեց ամենաստորաքարշ վիճակին։ Բա ինչու չեղավ այդ խաղաղությունը։ Բա էլ ինչ խնդիր ունի, որ ինքը պիտի շարունակի զիջի այլևս Հայաստանին։ Ասում եք կա խաղաղություն, կրակոց չի եղել վերջին շրջանում, ցորենը գալիս է։ Ընդունեցի, ես ընդունում եմ, լավ, չեմ ընդդիմանում իր խաղաղությանը, իր ասած խաղաղությանը փորձում եմ չընդդիմանալ, բայց չէ որ դա Արցախով արդեն հաստատվել էր, իրենց ասելով, Արցախից ազատվել էին եւ այդ խաղաղությունը հաստատվել էր։ Հիմա ինչ ընթացք կա խաղաղության, որ կարիքը կա օրինակ Ադրբեջանի տարածքով բեռներ բերել։ Եվ եկեք ուղղակի ընդհանրապես ուշադիր լինենք ու հա այս չգիտեմ ինտերնետային կառավարման զոհերը չլինենք, որովհետև իրականում եկեք ուղղակի վերջին 2 շաբաթների լսենք թուրք, ել չեմ ասում ադրբեջանցի, թուրք պաշտոնյաների հայտարարությունները Զանգեզուրի միջանցք ձևակերպման վերաբերյալ, արևմտյան Ադրբեջան ձևակերպման վերաբերյալ եւ հասկանանք ուր է տանում մեզ այդ խաղաղությունը, որովհետեւ ըստ էության նման խաղաղության մի հուշագիր էլ Նիկոլը ստորագրել էր Ռուսաստան, Հայաստան, Ադրբեջան այդ պայմանավորվածության արդյունքում, այո,
ներքին լսարանի համար է Տիկին Հակոբյան Զանգեզուրի միջանցքը կամ պաշտոնյաների ելույթները։ Բայց չգիտես ինչի միջազգային հարթակներում են այդ տեղի ունենում։ Իրենք միջազգային հարթակներից մեսիջ են ուղղում ներքին լսարանին, շատ լավ, դա էլ ընդունեցինք։ Բա դե թող Հայաստանի պաշտոնյաներն էլ մի քիչ այդպես ռիսկ հավաքեն ու մեկ-մեկ էլ իրենց ներքին լսարանի համար այդպես քաջ հայտարարություններ անեն, որովհետև ես դրան զուգահեռ, եթե դնենք մի կողմ վերաբերմունքը այս իշխանությունների նկատմամբ, որպես քաղաքացի լսելիս պաշտոնյաների նվնվոց եմ լսում, ադրբեջանական ագրեսիվ, ոչ միայն ադրբեջանական, նաև թուրքական ագրեսիվ հայտարարությունների դեմ, այնպես որ ոչ թե իրենք ասում են այն ինչ որ իրականությունն է, հա, էլի հերթական մոլորեցումն է, որը անում են այս իշխանությունները։ Տիկին Հակոբյան, ձեզ համար սպասելի էր օրինակ Հայաստանի Հանրապետությունում տեսնել այն հայտնի fake էկոակտիվիստին, որը Լաչինի միջանցքը փակողներից մեկն էր, եւ ինչ զգացիք, երբ ինքը որպես այսպես քաղաքակիրթ փորձագետ նստած էր Հայաստանի Հանրապետությունում։ Նիկոլի օրոք ինձ համար հիմա ամեն ինչ է սպասելի եւ ամեն ինչ սպասելի էր դեռևս 2020-ի նոյեմբերի 9-ից հետո։ Ես որևէ ամեն անգամ երբ որևէ իրադարձություն է տեղի ունենում, ես դրա գնահատական տալիս եմ որպես հերթական օրինաչափություն։ Սա օրինաչափություն է, հիմա ինչ որ տեղի է ունենում, օրինաչափ է մեր երկրի համար, որովհետեւ մենք ունենք նման իշխանություններ։ Էկոակտիվիստին չակերտավոր տեսնելիս իմ մոտ միայն մեկ զգացում կար, հերթական ապացույց իմ համար, որ այն ինչ որ տեղի ունեցավ Արցախում սկսած 2019-ից վերածնդի հրապարակից սկսած Նիկոլի արած հայտարարությունից հետո առ այսօր դրանք բոլորը պայմանավորվածությունների արդյունք են եւ էկոակտիվիստի Հայաստանում հայտնվելը դրա վառ ապացույցն է, որ նույնիսկ շրջափակումը ես միանշանակ այժմ արդեն իսկ ինձ համար վստահ եմ, որ տեղի է ունեցել Հայաստանի իշխանությունների համաձայնությամբ։ Տիկին Հակոբյան, Փաշինյանը ամեն օր նոր լուքերով է հանդես գալիս, այսօր հերթական լուքը ցուցադրեց եւ գնաց կառավարություն, որի վերջում կառավարության նիստից հետո լրագրողների հետ ճեպազրույցից հետո ամփոփեց տեսաուղերձով, ասաց, որ լրագրողների հետ իր հարց ու պատասխանը անկիրք է անցնում, ինչպես կմեկնաբանեք։ Գիտեք, ես սկսել եմ նախ չհետևել Նիկոլ Փաշինյանին, դա իմ համար նոր հայտնագործություն է, որովհետև սկսած 2018-ից ես ամենօրյա ռեժիմով, նույնիսկ չակերտներ բացեմ հենց իր Facebook-յան էջում, ես միշտ հետևել եմ Նիկոլ Փաշինյանին։ Երկար ժամանակ է չեմ հետևում եւ հասկանում եմ, որ դա հոգուտ ինձ է, որովհետև ես նոր բաներ չունեմ այդ անձի շուրջ հայտնաբերելու, որովհետև հակառակը իրեն հետևելիս ես ինձ թուլացնում եմ, ինչու, որովհետև հերիք է ես իր կերպարը տեսնեմ եւ հիշում եմ իմ մանկությունը, երբ գնացքով օրինակ Վրաստանով անցնում էի եւ տեսնում էի դույլով մանդարին ու նարինջ վաճառող վրացիների կերպարը։ Ես օրինակ իրեն այդ կերպարում եմ ավելի տեսնում եւ դա ինձ թուլացնում է, որովհետեւ այն սպառնալիքները, որ կարելի է իրենից սպասել, ավելի լուրջ չեմ սկսում վերաբերվել։ Դրա համար փորձում եմ այլևս չհետևել եւ ընդհանրապես չմեկնաբանել իրեն։ Ես գիտեմ ինքը ինչ է արել եւ ինչ է ուզում անել, բայց ես գիտեմ ինչ եմ ես ուզում եւ ինչ պիտի անեմ։ Դա է կարևորը ըստ իս։ Ես եմ շնորհակալ։